Վերակառուցման և զարգացման եվրոպական բանկը հաստատել է 150 միլիոն եվրոյի վարկային փաթեթի տրամադրումն Ամերիաբանկին։ Սա ՎԶԲ-ի կողմից Հայաստանի մասնավոր հատվածում երբևէ իրականացված ամենախոշոր գործարքն է։ In the private sector, it Մասնավոր հատվածում դա ամենախոշոր գործարքն է։ Մենք ավելի խոշոր գործարքներ ենք կնքել միայն պետական հատվածում։ Շնորհավորում ենք Ամերիաբանկին։ Վարկը Ամերիաբանկին տրամադրվելու է երկու փուլով՝ 100 միլիոն և 50 միլիոն եվրո տրանշերով։ I'm glad. Ուրախ եմ, որ կնքում ենք այս գործարքը, որը թույլ կտա աջակցել հայկական ընկերություններին, բավարարելով նրանց ֆինանսավորման կարիքները, ինչպես նաև ընդլայնել մեր բանկի կողմից ֆինանսավորվող կանաչ ծրագրերի քանակը։ Սա միայն վարկային պայմանագիր չէ, այն վերահաստատումն է ՎԶԲ-ի և Ամերիաբանկի միջև երկարամյա խորը, ընդգրկուն և բովանդակալից համագործակցության՝ ի շահ մեր հաճախորդների բիզնեսի զարգացման և ի նպաստ մեր երկրի բարօրության։ Ամերիաբանկը հայտարարել է, որ հանձնառու է ֆինանսական միջոցների առնվազն 40%-ն ուղղել կանաչ ներդրումներին, բարձրացնելով ռեսուրսների արդյունավետությունը և վերականգնվող էներգիայի արտադրությունը։ What is very important is Հատկապես կարևոր է կանաչ ֆինանսավորման սահմանաչափը՝ 60 միլիոն եվրո, որը կուղղվի կանաչ ներդրումների իրականացմանը։ Նշված ներդրումները թույլ կտան աջակցել Երևանում, ինչպես նաև Երևանից դուրս շրջաններում գործող հայկական միկրո, փոքր և միջին ձեռնարկություններին, օգնելով նրանց դառնալ ավելի դիմացկուն ու ավելի անկախ և ավելի արդյունավետ օգտագործել ռեսուրսները։ Ամերիաբանկը Հայաստանի տնտեսության ամենախոշոր վարկատուն է։ Իր թվային լուծումների և մեծ քաղաքներում ու երկրի ամենախիտ բնակեցված շրջաններում գտնվող 26 մասնաճյուղերի շնորհիվ Ամերիաբանկը հնարավորություն ունի ֆինանսավորել մասնավոր հատվածի ընկերությունների լայն շրջանակ։